Մարկ 27 համաշխարհային առևտրի կենտրոն կառուցելու քաղաքաշինական կառուցապատման ծրագրին հավանություն տալու եւ համաշխարհային առևտրի կենտրոն Երևան փակ բաժնետիրական ընկերության հիմնադրմանը մասնակցելու մասին հարցը զեկուցող էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան համեցեք Վահան Քերոբյան Այս արգով վարչապետ հարգելի գործընկերներ մինչեւ ծրագրին անդրադառնալը ուզում եմ երկու բառով ներկայացնել առևտրի համաշխարհային կազմակերպություն ասոցիացիային այն 1969 թվականին Նյու Յորքում ստեղծված World Trade Services Association ընկերությունն է, որը հանդիսանում է ակտիվ միջազգային բիզնես համայնք, հնարավորություն է տալիս տեղական բիզնեսին գտնել միջազգային առևտրի և ներդրումների լավագույն հնարավորությունները։ Ասոցիացիան առկա է 100 երկրներում և արդեն կան մոտ 310 համաշխարհային առևտրի կենտրոններ աշխարհի տարբեր քաղաքներում։ Այն ոչ միայն վստահելի և հեղինակավոր բրենդ է, այլև համաշխարհային առևտրի ցանց է և էկո համակարգ, որը իր մեջ ներառում է տնտեսական զարգացման գործակալություններ, ասոցիացիաներ, քաղաքաշինական կազմակերպություններ, օդանավակայաններ, նավահանգիստներ, համալսարաններ և այլն։ Համաշխարհային առևտրային կենտրոնների ասոցիացիայի բոլոր քաղաքներում առկա շենքերը հանդիսանում են այսպես կոչված քաղաքի ԱԻՑ-քարտներ, դառնալով ճարտարապետական գլուխգործոցներ և յուրահատուկ շինություններ։ Տվյալ ծրագիրը նախաձեռնվել է Ռենշին ընկերության կողմից, ընկերությունը տևական բանակցությունների, ընկերությունների և մասնակիցների մանրակրկից ստուգման արդյունքում 2021 թվականի սեպտեմբերի 21-ին ընկերությունը դարձել է World Trade Services Association-ի անդամ և World Trade Services Center բրենդի Հայաստանում տիրապետող։ Այս ծրագրով մենք նախատեսում ենք կառուցել մոտ 123,000 քառակուսի մետր շենքեր և շինություններ, որոնք կներառեն գրասենյակային տարածքներ, 4 և 5 աստղանի տարբեր ձևաչափերի հյուրանոցներ, միջոցառումների համար նախատեսված բաղադրիչներ, էքսպո կենտրոնի համար սրահներ, կոնֆերանս դահլիճներ, միջազգային ֆորումների, գագաթան ժողովների և այլ միջոցառումների համար, գործարար կենտրոն, նոր ստարտափերի նախաձեռնությունների և գործարար ակտիվություն ծավալելու համար, զբոսաշրջության նպաստող գործունեություն կիրականացվի այնտեղ բազմաթիվ այլ ծրագրեր։ Ծրագրի ընդհանուր արժեքը գնահատված է մոտ համամասնորեն մոտ 20%-ը պատկանում է Հայաստան Հանրապետության կառավարությանը, մոտ 30%-ը Հայփոստ փակ բաժնետիրական ընկերության։ Ընկերության կանոնադրական կապիտալը ավելի քան 21 միլիարդ դրամ է, մենք մասնակցում ենք ընկերության կանոնադրական կապիտալին գույքով, դա Հայփոստի շենքն է Սարյան 22 հասցեով, իսկ ընկերությունը կանխիկ փողով, ընկերությունը նաև տրամադրում է մինչև այժմ կատարած ամբողջ աշխատանքը և նաև բրենդի իրավունքները փոխանցում է նոր ստեղծվող փակ բաժնետիրական ընկերության։ Ապագա 5 տարիների ընթացքում նախատեսում ենք կառուցել այն շենքը և շենքերի համալիրը, որի մասին ես արդեն պատմեցի, որից հետո Հայաստան Հանրապետության կառավարությունը կհանդիսանա մոտ 19%-ի բաժնետեր և արդեն կարողանա տարբեր տնորինել իր բաժնեմասը ցանկացած եղանակով, կամ կմնա որպես բաժնետեր, կամ IPO-ի միջոցով կվաճառի դուրս կգա, կամ որևէ այլ կերպով կոտարի կամ կտնորինի։ Ինչ վերաբերում է Հայփոստի բաժնեմասին, ապա երկու կողմերի շահերից ելնելով ընկերությունը առաջիկա 5 տարիներում կվճարի բաժնետոմսերի անվանական արժեքը և ձեռք կբերի Հայփոստի բաժնեմասը, դրա դիմաց ամբողջությամբ վճարելով այս պահին գնահատված շուկայական ամբողջ արժեքը։ Այսքանը թերևս կուզենայի ներկայացնել այս ծրագրի մասին, կարծում եմ, որ սա շատ կարևոր քաղաքաշինական և ոչ միայն քաղաքաշինական, այլև տնտեսական նախագիծ է, որը պետք է թույլ տա, որպեսզի մենք կարողանանք ունենալ առաջնակարգ ADAS-ի նոր բիզնես համալիր։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Քերոբյան, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ ներկայացնել, թե ինչու է կառավարությունը հետաքրքրված այս ծրագրով։ Ըստ էության Երևանի Սարյան փողոցի Հայփոստի շենքի փոխարեն Սարյան և Պրոշյան փողոցների
Paronian, Proșian. Paronian te Proșian. Lav, Paronian. Ha, banița, Demircianiț vereva, Proșian, ha? Lav. Nerec. Etcan gitelikis povosneri bavars chegav. Es paragayum Sarean yev Paronian povosneri mishnamasum kstegtsvi mets hamalir. Shenk Եվ իմ գնահատմամբ եւ կարծիքով երրորդ հանրապետության պատմության մեջ մենք այդ մասշտաբի շենք դեռ չենք կառուցել։ Այսինքն մենք նկատի ունեմ Հայաստանում չի կառուցվել, եթե ճիշտ եմ հիշում։ Ըստ ամենայնի, այո։ Այս պահին Հայաստանում ունենք միայն մեկ ADAS-ի բիզնես կենտրոն, դա Կամար բիզնես կենտրոնն է, որը սակայն իր չափերով էապես զիջելու է այս նոր համալիրին։ Կառուցված է Կամար բիզնես կենտրոնը։ Հա, Կամար բիզնես կենտրոնը, բայց սրա մասշտաբները ինչքան հասկացա, գոնե մի 3 4 5 նույնիսկ 6 7 անգամ ավելի մեծ կարող է, մեծ պետք է լինի։ Հիմա սա որպես ներդրումային ծրագիր, բայց ինչպես նշվեց, առևտրի համաշխարհային կենտրոնը, կենտրոնը ցանց է եւ ըստ էության, այսպես ասած, բիզնես դրոշակների ուղեջնիչների ցանց է ամբողջ աշխարհում եւ մենք ուզում ենք որ Հայաստանի Հանրապետությունում նույնպես այդ դրոշակը տեղադրված լինի համաշխարհային բիզնես քարտեզի վրա հաջորդ հարցը հետեւյալն է ինչու ենք մենք այս ծրագիրը անում Ռենշին ընկերության հետ որովհետեւ Ռենշին ընկերությունն է ըստ էության այս նախագիծը բերել եւ Ռենշին ընկերությունն է համաշխարհային առևտրի կենտրոն ցանցի անդամ հանդիսանում ինչպես ասվեց ամբողջ շինարարության եւ ծրագրի գործարկման ավարտին կառավարությունը կունենա 19 ու մոտ 20 մոտ 20% բաժնեմաս որը կարող է տնօրինել ցանկացած ձևով այսինքն որևէ սահմանափակում այդ բաժնեմասը տնօրինելու մենք չունենք ճիշտ եմ չէ հասկանում Եվ 200 միլիոն դոլարի ներդրում իմ կարծիքով ճարտարապետական նոր որակ, շինարարության նոր ստանդարտներ եւ նոր որակ եւ նոր փորձառություն, որը կարծում եմ շատ կարեւոր է եւ էական է Հայաստանի համար եւ իհարկե այս մասշտաբի ներդրումը նաեւ լուրջ ազդակ է Հայաստանում համապատասխան ներդրումային միջավայրի գոյության մասին։ Խնդրեմ հարցեր դիտարկումներ, համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն մեծարգով արչուպետ, քանի որ խոսքը գնաց հայփոստի մասին, մեր դիտարկումներն էլ ներկայացնենք, որ ծրագրից ակնկալվող եկամուտները նախատեսվում է ուղղել հայփոստի զարգացմանը, մենք տեսնելով, որ էլեկտրոնային առևտրի ծավալները Հայաստանում ավելի ու ավելի մեծանում են, գնահատում ենք, որ հայփոստը ունի կարիք նոր սորտավորման կենտրոնի կառուցման ժամանակակից, որը Ավելի մեծ ծավալի բեռներ մշակելու հնարավորություն կընձեռի, որովհետև գործող սորտավորման կենտրոնը չի համապատասխան ժամանակակից չափանիշներին, իսկ մեր ծրագրի մեջ դա է հիմա մտած, որ արդեն սկսել ենք մենք հաշվարկները, տեղ ենք փնտրում հարմար, որտեղ կարող է լոգիստիկ առումով ինքը տեղակայվի, սա է ուզում ավելացնել, որ նաև շենքը ինքն իրանով կառուցված է եղել խորհրդային միության ժամանակաշրջանում, խոսքը գնում է Սարյան 22 շենքի մասին, ինձ անձամբ հետաքրքիր էր, եւ ես այցելել եմ, տեսել եմ, ժամանակակից ոչ մի չափանիշներին չի համապատասխանում, եւ քաղաքի այդ կենտրոնական մասում նման շենք ունենալը համաշխարհային կենտրոնի տեսքով կարծում եմ շատ լավ առաջընթաց կլինի քաղաքի տեսքի համար։ Եկեք խոստովանենք, որ հայփոստն էլ որպես հիմնարկ ժամանակակից ոչ մի չափանիշի չի համապատասխանում եւ երրորդ հանրապետությունում անընդհատ պրոբլեմի նման բոլոր կառավարությունների սեղանին դրված է եղել եւ մեր սեղանին էլ աշխարհնակում դրված լինել եւ այդ առանձին թեմա է, որը մենք պետք է առանձին քննարկենք, թե ինչ արնելու ի վերջո հայփոստի հետագա ճակատագիրը, բայց այն որ ի հեճուկս բոլոր ջանքերի եղել եւ շարունակում է մնալ անարդյունավետ հիմնարկ, այդ պետք է այս գլխից արձանագրել, դե շենքի մասին էլ ինչ ասենք, շենքի մասին ասելու շատ բան չկա, այո, ոչ մի ժամանակակից պայմանի չի համապատասխանում, բայց էլ եմ ասում, այստեղ ամենակարևորը
Ես նախագծի ներդրումային ֆինանսատնտեսական եւ տնտեսական քաղաքականության հատվածն է, որը կարծում եմ շատ էական եւ կարեւոր է։ Իհարկե պետք է աշխատենք, որ շենքը, որը կառուցվում է, իր ճարտարապետական լուծումներով լինի իսկապես շատ ազդեցիկ, տպավորիչ, գեղեցիկ եւ նաեւ բրենդային նշանակություն ձեռքբերի ժամանակի ընթացքում Երևանի համար։ Համեցեք, պարոն Գրիգոր։ Ավելացնեմ, պարոն Արշավետ, որ հարավային Կովկասում մենակ մենք ենք, որ դեռևս World Trade Center չունենք, եւ դա կարծում եմ բովանդակային նշանակություն ունենալու մասին է խոսում, եւ ես կարծում եմ, որ ճարտարապետական լուծումները պետք է լինեն այնպիսին, որ ամենավերջին այդ շենքը ունենալու պարագայում դա լինի առնվազն ամենալավը եւ ամենաբարձրը։ Ամեն դեպքում այս պահի տրամադրվածությունը բոլորի դա է։ Պարոն Քիրոփյան, քանի որ կառավարությունը եւ Հայփոստը 50% բաժնետեր են եւ ծրագիրը 200 միլիոն դոլարից ավելին է լինելու, իսկ մեկնարկային, այսպես ասած, ներդրումը 10-11 միլիարդ դրամադրամային, որ մյուս կողմը մասնավոր կողմը ներադնում, դա նշանակում է, որ ծրագրի իրականացումը կամ պետքա վարկային միջոցներ ներգրավելով իրականացվի, կամ պետքա կառավարությունը հետագայում համամասնորեն ներդրումներ ավելացնի։ Դրա մասին էս փուլում որոշակյություն կա, թե դա հետագայում պետք է որոշվի։ Արդեն բազմաթիվ քննարկումներ են եղել պոտենցիալ մասնակիցների հետ, ֆինանսավորող ընկերությունների կամ ներդրումային ընկերությունների։ Այսօրվա մեր կանոնադրական կապիտալը այնպիսի մեծություն ունի, 21 միլիարդ դրամ, այնպիսի մեծություն ունի, որը պետքա թույլ տա, որպեսզի ամբողջ ծրագրի մնացած հատվածը ներգրավող վարկային միջոցներով իրականացվի, եւ մենք դրա հետ մեկտեղ կպահպանենք շատ խոհեմ ֆինանսական ցուցիչներ, եւ ընկերությունը կլինի ցածր, այսպես ասենք, ցածր վարկավորման մակարդակի մեջ այնուամենայնիվ։ Կարծում եմ, որ այսօր ընկերության ներդրողների ստրատեգիան այդպիսին է, որը նաև կնշանակի, որ մենք չենք փոքրացնի մեր մասնաբաժինը ապագա նոր ներդրողների ներգրավման ընթացքում։ Այսինքն կառավարությունը ֆինանսական որևէ ուրիշ ներդրում նախագծի մեջ չի անելու։ Կառավարությունը չի անի, բայց նաև այլ ներդրողների պարագայում մենք մեր բաժնի մասի մեր տոկոսը չի նվազի։ Շատ լավ։ Խնդրեմ այլ հարցեր, դիտարկումներ, համեցեք պարոն Ղուլարի։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ուզում եի տեղեկացնել, որ Ռենշին ընկերությունը հրավիրել է եւ համագործակցում է Նորման Ֆոստեր միջազգային ճարտարապետական ճանաչում ունեցող ընկերության հետ, հանդիպում ենք ունեցել նաև կոմիտեում, եւ համոզված եմ, որ այդ բոլոր պահանջները, ինչ որ դուք նշեցիք, ի վիճակի այդ ընկերությունը իրեն ուժերով եւ փորձով իրականացնել։ Լավ, այլ դիտարկումներ, հարցեր չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։